Ձեր քննարկմանն եմ ներկայացնում ազգային ժողովի պատգամավոր Գագիկ Ծառուկյանի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելուն համաձայնություն տալու վերաբերյալ միջնորդագիրը։ Պաշտոնական լիազորությունները չարաշահելու, ձեռնարկատիրական գործունեության ապօրինի մասնակցելու, պաշտոնատար անձին առանձնապես խոշոր չափերով կաշառք տալու, կաշառք ստանալուն օժանդակելու դեպքերի արդիվ, ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտում հարուցված քրեական գործի նախաքննությամբ տվյալներ են ձեռք բերվել այն մասին, որ քաղաքաշինության կոմիտեի նախագահը հանդիսանալով պաշտոնատար անձ իր պաշտոնական դիրքը ծառայության շահերին հակառակ օգտագործելով, անձնական շահագրգռվածությունից ելնելով շինարարական աշխատանքներ ծավալող անձանց կամ կառուցապատող ընկերությունների ներկայացուցիչների հետ ձեռք բերված պայմանավորվածությունների համաձայն խոշոր և առանձնապես խոշոր չափերով կաշառք ստանալու դիմաց 2019 թվականի ընթացքում նրանց օգտին կատարել է գործողություններ կամ նպաստել է ցանկալի որոշումների կայացմանը, կազմակերպելով բազմաբնակարան շենքերի, շինությունների կառուցապատման համար անհրաժեշտ ճարտարապետահատակագծային առաջադրանք, փաստաթղթերի անխոչընդոտ ստացման գործընթացը, դրան նպաստելու համար կապ հաստատելով Երևանի քաղաքապետարանի իրավասու պաշտոնատար անձանց հետ, ինչպես նաև իր իրավասության մեջ մտնող անհրաժեշտ փաստաթղթերի առավել արագ ձևակերպումը և անարգել տրամադրումը։ Նախաքննության պարզվել է, որ շինարարական ու կառուցապատման աշխատանքներ իրականացնող Երևանշին ընկերության խորհրդի նախագահը, նպատակադրվելով ստանալ Հայաստանի Հանրապետության վաստակավոր շինարար պատվավոր կոչումը, իր ընկերոջ հետ նախնական համաձայնության պարզապես խոշոր չափերով 2,379,950 դրամին համարժեք 5,000 ԱՄՆ դոլար կաշառք է տվել Հայաստանի Հանրապետության քաղաքաշինության կոմիտեի նախագահին։ Սույն քրեական գործի ընթացքում հանցավոր ճանապարհով ձեռք բերված առարկաներ ու արժեքներ, ինչպես նաև այլ առարկաներ և փաստաթղթեր, որոնք կարող են նշանակություն ունենալ գործի համար հայտնաբերելու նպատակով, Երևանշին ՍՊ-ընկերությունում կատարված խուզարկությամբ հայտնաբերվել և արգրավվել են հաշվետվություն վերտարության փաստաթղթեր, Գեղարքունիքի մարզի տարբեր ընտրատեղամասերում 2017 թվականին կայացած ազգային ժողովի ընտրությունների ընթացքում Բարգավաճ Հայաստան կուսակցության, որը ներառված էր Ծառուկյան կուսակցությունների դաշինքի մեջ, նախընտրական միջոցառումների, դրաս ծախսերի, ներառյալ ընտրողներին ընտրակաշարք բաժանելու վերաբերյալ։ Մասնավորապես, փաստաթղթերում առկա են հետևյալ գրառումները։ Օրինակ, Գեղարքունիքի մարզ, ընտրական տարածք համար 8, 19-20-21 տարածքային ընտրական հանձնաժողովներ 01-02-2017 թվականից մինչև 02-04-2017 թվականի ժամանակահատվածի համար շտաբերի մոտավոր ծախսերի ցանկ վերտարության փաստաթղթում առկա է 5 աղյուսակ, որոնցից 3-րդ և 4-րդ աղյուսակներում առկա են հետևյալ գրառումները. 1 ակտիվիստ 50 ձայն մարտ ամսվա համար 50,000 դրամ, 15,000 ընտրող և գումարի բաշխումը։ 4 թվով համարակալված Գեղարքունիքի մարզ, ընտրական տարածք թիվ 8, ազգային ժողովի ԲԱԿ պատգամավորների ընտրությունների և 2017 թվականի նախնական ընտրողների թիվը վերնագրով փաստաթղթում առկա է ցուցակ, որտեղ առկա են մարզի համայնքների անունները, շտաբերի քանակը և աղյուսակի վերջին սյունակում գրված է 2017 թվականին քվեարկողների նախնական համաձայնեցված թիվ, ԲՀԿ և այլ թվեր։ Գեղարքունիքի մարզ, ընտրական տարածք համար 8, 19-20-21 տարածքային ընտրական հանձնաժողով նախընտրական քարոզարշավի ժամանակ հաշվետվություն 17,194 ընտրողի համար 40% կորստով ձայն վերտարության փաստաթուղթ, որում առկա է 13 կետից բաղկացած աղյուսակ, առաջին սյունակում գրված է Ծառուկյանի հանձնարարությամբ Աբրահամյանին 4,600,000 դրամ, երրորդ աղյուսակում 17,194 ընտրողի համար ակտիվիստներին վճարվելի գումար 34,000,000 դրամ և այլն։ Ինչպես նաև աղյուսակից հետո գրված է 1 ձայնին վճարված գումար 10,000 դրամ, 17,194 ԿՎ-ի համար վճարվել է 10,000 դրամ յուրաքանչյուրին 171,940,000 դրամ ընդհանուր արժեքով։ Եղարկունիքի մարզ, ընտրական տարածք համար 8, 19-20-21 ընտրական տարածք 01-02-2017-ից մինչև 30-03-2017 թվականին ընկած ժամանակահատվածի հաշվետվություն 15,000 ընտրողի համար վերտարության փաստաթղթում տպագրված է ԲՀԿ գրասենյակից Ամանուկյանից ստացել եմ 35,000,000 դրամ, ԲՀԿ գրասենյակից Արուստամյանից ստացել եմ 36,000,000 դրամ, Ծառուկյանի հանձնարարությամբ Վարդենիսից Աբրահամյանին 4,600,000 դրամ։ Նախաքննության մարմնի կողմից 2020 թվականի հունիսի 10-ին որոշում է կայացվել ընտրողներին կաշառք տալու դեպքի արդիվ քրեական օրենսգրքի 154
2 հոդվածի 2-րդ մասով նոր քրեական գործ հարուցելու եւ առանձին վարույթում առանձնացնելու մասին։ Հայտնաբերված փաստաթղթերի կապակցությամբ Երևանշին ՍՊ ընկերության տնօրենը ցուցմունք է տվել այն մասին, որ 2017 թվականին Գագիկ Ծառուկյանը հրավիրել է իրեն եւ առաջարկել, որ մասնակցի ընտրություններին պայմանով, որ պետք է ապահովի 9000 ձայն Գեղարքունիքի մարզում։ Գագիկ Ծառուկյանի հետ պայմանավորվածության համաձայն անհրաժեշտ ծախսերն ապահովելու համար դիմել է Սետրա Կարուստամյանին եւ Աբրահամ Մանուկյանին։ 2017 թվականին ազգային ժողովի ընտրությունների ժամանակ Բարգավաճ Հայաստան կուսակցության ֆինանսական հարցերով զբաղվել են վերջիններս։ Պայմանավորվածությունից հետո նրանցից որպես կանխավճար ստորագրությամբ ստացել է 10000 դրամ թղթադրամներից բաղկացած գումար, որի չափը չի հիշում։ Դրանից հետո հաճախակի հաշվետվություններ է ներկայացրել եւ տեղեկացրել ձայների պայմանավորված քանակի մասին, որին համաձայն ստացել է 10000 դրամ անվանապես արժեքով թղթադրամներ։ Ընտրությունների ավարտից հետո ստացված գումարների եւ բերված ձայների ամփոփումն արել է եւ Մանուկյանի ու Արուստամյանի հետ։ Մանուկյանից եւ Արուստամյանից կանխիկ ստացել է մոտավորապես 90 միլիոն դրամ։ Այդ ամենի վերաբերյալ կազմվել են փաստաթղթեր, որոնց իր մոտ առկա օրինակները հայտնաբերվել են ընկերության գրասենյակում կատարված խուզարկությամբ։ Այդ ձայների ապահովման համար գումարներն ինքը փոխանցել է Գեղարքունիքի մարզի համայնքների ԲՀԿ անդամներին եւ ԲՀԿ-ին հարող ակտիվիստերին, վերջիններս կազմված ցուցակներով եկել են իր մոտ եւ ստացել գումարները, որոնք պետք է բաժանվեին ընտրողներին։ Կազմակերպված խմբի կազմում քրեական օրենսգրքի 154.2 հոդվածի 2-րդ մասով նախատեսված հանցագործությունը կատարելու կասկածանքով 14.06.2020 թվականին արդեն ձերբակալվել են 2 անձինք։ Քրեական գործի նախաքննությամբ ձեռք է բերվել բավարար ապացույցների համակցում, որով հիմնավորվում է, որ Գագիկ Ծառուկյանը, հանդիսանալով Ծառուկյան կուսակցությունների դաշինքի ղեկավար եւ դրա կազմում ընդգրկված Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ, ազգային ժողովի 2017 թվականի ապրիլի 2-ի ընտրություններին իր ղեկավարությամբ գործող կուսակցությունների դաշինքի եւ ընտրական ցուցակներում ընդգրկված տեխնացուների օգտին քվեարկելու համար ընտրողներին կաշառք տալու նպատակով ընտրություններին նախորդող ժամանակահատվածում ստեղծել եւ ղեկավարել է կազմակերպված խումբ, որի կազմում ընդգրկել է Ծառուկյան կուսակցությունների դաշինքի եւ Բարգավաճ Հայաստան կուսակցության կենտրոնական եւ տարածքային մարմինների աշխատակիցների եւ այլ անձանց։ Կազմակերպված խմբի համակարգված եւ արդյունավետ գործունեությունն ապահովելու նպատակով գործարկվել է ֆինանսական միջոցների տնօրինման եւ կազմակերպված խմբի անդամների գործունեության վերահսկման համակարգ, կազմվել են հաշվետվություններ, որոնցում արտացոլվել են տրամադրված ֆինանսական միջոցները, դրանց հաշվին կատարվելիք կամ կատարված ծախսերը, իսկ ընտրողներին տրված կաշառքի վերաբերյալ կազմված ցուցակներում նշվել են նրանց անուն ազգանունները, անձնագրային տվյալները, ընտանիքի անդամների թիվը եւ դրան համապատասխան տրամադրվող գումարը յուրաքանչյուր անձին 10000 դրամ։ Կազմակերպված խմբի կազմում ընդգրկված անձանց միջոցով ազգային ժողովի 2017 թվականի ապրիլի 2-ի ընտրություններին նախորդող ժամանակահատվածում Գագիկ Ծառուկյանի եւ կազմակերպված խմբի կազմում ընդգրկված անձանց կողմից տրամադրված միջոցների հաշվին քաղաքական կուսակցությունների դաշինքին եւ դրա կողմից առաջադրված տեխնացուի օգտին քվեարկելու համար Երկուրիկի մարզի տարածքի ընտրողներին 17194 քվեի համար տրվել է ընդհանուր 171.940.000 դրամ կաշառք։ Վերնկարագրված փաստական հանգամանքները Երևան Շին ՍՊ ընկերությունում կատարված խուզարկությամբ հայտնաբերված եւ վերծված փաստաթղթերից, այդ փաստաթղթերի վերաբերյալ նախագահի կողմից տրված ցուցմունքներից զատ հիմնավորվել են նաեւ գործով ձեռք բերված բազմաթիվ ապացույցներով։ Այդ թվում կցանկանամ մանրամասնեմ հատկապես գործով արդեն որպես կասկածյալ ներգրավված անձանց ցուցմունքները։ Կասկածյալ են ներգրավել այն անձին, ովքեր ընդգրկված են եղել այդ պրոցեսներում, որպես ակտիվիստներ ստացել են գումարները եւ բաժանել են արդեն ընտրողներին։ Մասնավորապես կասկածյալի ցուցմունքով այն մասին, որ հանդիսացել է Բարգավաճ Հայաստան կուսակցության անդամ 2017 թվականին ազգային ժողովի ընտրություններից առաջ իրենց ընտրատարածքի падգամավորության տեխնացու Պողոսյանը կուսակցության մոտ 30 անդամների հավաքել է Մարտունու քաղաքում տեղակայված գրասենյակում եւ ժողովի ժամանակ հայտարարել, որ Բարգավաճ Հայաստան կուսակցության օգտին քվեարկելու համար պետք է ընտրողներին բաժանել ընտրակաշառք։ Այդ ժողովից մի քանի օր անց իրեն զանգահարել է կուսակցության անդամ Մուրադյանը եւ ասել, որ Պողոսյանը գումար է տվել իրեն փոխանցելու նպատակով, որպես ընտրակաշառք ընտրողներին բաժանելու համար։ Ինքը վերցրել է 300.000 դրամ, որի համար ստորագրել է ցուցակում, իսկ ամեն ընտրողին տվել է 10.000-ական դրամ։ Նույն անձը 500.000 դրամ տվել է նաև իր կնոջ անունով, որի համար նա եւս ստորագրել է ցուցակում։
Մեկ այլ կասկածյալի ցուցմունքով, որ անդամակցել է Բարգավաճ Հայաստան կուսակցությանը 2017 թվականի ընտրություններից առաջ, երբ հանդիսացել է կուսակցության համայնքի պատասխանատու, իրեն կանչել է Մարտունի քաղաքում գտնվող Բարգավաճ Հայաստան կուսակցության շտաբ, որտեղ իրեն են հանձնել 570,000 դրամ գումար, ինչպես նաև փաստաթղթային ձևաչափ, դրանում ներառելու համար այն անձանց տվյալները, որոնք կուսակցության օգտին են քվեարկելու։ Դրանից հետո ինքը գնացել է համայնք, շտաբ է կանչել ծանոթներին ու բարեկամներին, նրանց տվել է գումար, որպեսզի ձայներ հավաքեն, այնուհետև կազմել է հաշվետվությունները և ներկայացրել շտաբ։ Բարգավաճ Հայաստան կուսակցության վստահված անձանցից մեկի, որպես կասկածյալ տված ցուցմունքով այն մասին, որ 2017 թվականին նախքան աժանտրությունները հանդիպել է համագյուղացի Մուրադյանի հետ, ով իրեն խնդրել է օգնել Բարգավաճ Հայաստան կուսակցության և Եղարկունիքի մարզի Թեկնածուի օգտին որոշակի գումարի դիմաց ընտրողների ձայներ հավաքելու հարցում, յուրաքանչյուր ընտրողի ձայնի դիմաց առաջարկելով 10,000 դրամ։ Համաձայնելով առաջարկին Մուրադյանից ստացել է 320,000 դրամ և գումարը ստանալու փաստը հաստատելու համար ստորագրել է իրեն ներկայացված փաստաթղթում իր անվան դիմաց։ Ստացված գումարները բաժանվել են գյուղի մի քանի ընտանիքների միջև, որոնք նախապես խոստացել էին ընտրությունների ժամանակ իրենց ձայնը տալ Բարգավաճ Հայաստան կուսակցությանը։ Ներկայացված հետևությունները, հարգելի պատգամավորներ, հիմնավորվում են նաև մի շարք անձանց բնակարաններում կատարած խուզարկություններով և արգրավումներով հայտնաբերված, ցուցմունքներում արդենից քիշատակված այդ փաստաթղթերում, որտեղ հստակ նշված են համապատասխան ընտրողների անուններ, նրանց անձը հաստատող տվյալների փաստաթղթերի տվյալներ, գումարի չափ և ստորագրություններ։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում ձեռք են բերվել փաստական տվյալներ նաև այն մասին, որ Ծառուկյանի ղեկավարած Բարգավաճ Հայաստան կուսակցությունը նախորդող ժամանակահատվածում ևս քվեներ է ապահովել ընտրակաշարք բաժանելու միջոցով, ինչպես նաև Երևանի ավականու ընտրություններում կազմակերպվել են ընտրողների զանգվածային վերագրանցումներ։ Ձեռնարկվում են անհրաժեշտ միջոցներ բազմակողմանի լրիվ և օբյեկտիվ նախաքննությամբ նշված հանգամանքները բացահայտելու ուղղությամբ։ Այսպիսով, քրեական գործով ձեռք բերված ապացույցների համակցությունը բավարար հիմք է տալիս ազգային ժողովի պատգամավոր Գագիկ Ծառուկյանին սույն գործով ներգրավելու որպես մեղադրյալ և մեղադրանք առաջադրելու ազգային ժողովի 2017 թվականի ապրիլի 2-ի ընտրություններին մասնակցած Ծառուկյան կուսակցությունների դաշինքի և դրա կողմից առաջադրված թեկնածուի օգտին քվեարկելու համար ընտրողներին կաշառք տալը կազմակերպելու համար, որպիսի առարկը նախատեսված է Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 38-54 երկրորդ հոդվածի երկրորդ մասով։ Ելնելով վերոգրյալից և ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 96-րդ հոդվածով, ազգային ժողովի կանոնակարգ Հայաստանի Հանրապետության Սահմանադրական օրենքի 100-րդ հոդվածով և քրեական դատավարության օրենսգրքի 53-րդ հոդվածի 2-րդ մասի 11-րդ կետով միջնորդում եմ համաձայնություն տալ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր Գագիկ Ծառուկյանի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելուն, վերջինիս որպես մեղադրյալ ներգրավելուն և մեղադրանք առաջադրելուն։ Շնորհակալություն։